Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 46, 8 թվի գրությունը թվանշանով, վարժություն 1, սովորիր կարդալ և գրել 8 թիվը թվանշանով, տուփի մեջ կա 8 մատիտ, հաշվիր և համեմատիր ըստ երկարությունների, սա 8 միավոր է, վարժություն 2, խաղ, ով կրկնում է, դուրս է մնում, աշակերտները շարունակելով մեկը մյուսին անվանում են տրված պատկերները, հնգանկյուն, քարակուսի, ուղանկյուն, եռանկյուն, շրջանակ, ուղիղ, հատված, օվալ կամ ձվածիր, քառանկյուն, բեկյալ և դարձյալ բեկյալ։ Վարժություն 3. Պարզիր, թե գրություններից յուրաքանչյուրը որ նկարին է վերաբերվում և կազմիր հավասարություններ։ 4-ին գումարած 3, երկրորդ նկարն է, 7-ից հանած 4, դարձյալ երկրորդ նկարն է, 5-ին գումարած 3, 8-ից հանած 5, առաջին նկարն է, 3-ին գումարած 4, 7-ից հանած 3, երկրորդ նկարն է, 3-ին գումարած 2, 5-ից հանած 3, երրորդ նկարն է, 2-ին գումարած 3, 5-ից հանած 2, երրորդ նկարն է, 3-ին գումարած 5, 8-ից հանած 3, առաջին նկարն է։ Պատասխանները դարձյալ կգրեք ինքնուրույն։ Վարժություն 4. Ինչ հերթականությամբ է այգը գունավորել պատկերները։ Կապույտ, կարմիր, կանաչ, դեղին։ Վարժություն 5. Կազմիր զույգեր։ Խնդիրը շատ պարզ է։ Պետք է ընտրենք իրար նման պատկերները։ Մեկը համապատասխանում է նարնջագույնին, երկուսը կարմիրին, երեքը մանուշակագույնին, չորսը կապույտին, հինգը կանաչին և վեցը սևին։ Որ թիվն է նախորդում 7-ին։ 6-ը։ Որքան է 5 և 3 թվերի գումարը։ 8։ Սեղանին կա 4 կապույտ և նույնքան կարմիր բաժակ։ Ընդամենը քանի բաժակ կա սեղանին։ Խնդրի լուծումն է 4-ին գումարած 4։